Պահանջում ենք արդարություն։ Միևնույն թվին ծնված երեխաների մի մասը ծառայության է մեկնել, զորակոչվել է բանակ 2 տարի ծառայությամբ, դասընկերները ծառայել են 1.5 տարի։ Մենք չենք ուզում մեր երեխաները հոգեկան տրավմա ունենան, թեպետ նրանք ոչ մի բողոք չունեն, կոնկրետ իմ զինվորը, մնացած զինվորները ոչ ոք չի բողոքում, բայց ամեն դեպքում մենք չենք ուզում հոգեպես նրանք ընկճվեն։ Բոլորն էլ ծառայում են հավասարապես, թող լինի արդարություն, թող մեր զավակները ծառայեն տարի ու կես։ Մեր պահանջը սա է, արդարություն է պահանջում։ Այսինքն կամ ձեր զավակներն էլ ծառայեն տարի ու կես, կամ նրանք էլ 2 տարի, 2 տարի թող չլինի։ Մենք միայն ուրախ ենք, որ այս վիճակն է, այս կարգավիճակն է։ Պարզապես ուզում ենք մեր երեխաներն էլ ծառայեն տարի ու կես։ Լինի հավասարություն։ Թող երեխաները չընկճվեն, թող չբախվեն անարդարության, այս զինվորները հոգեպես չընկճվեն, չկոտրվեն։ Թող իրենք էլ իրենց գնահատված զինվորները զգան։ Ընդամենը սա։ Իսկ հիմա ձեր ներկայացուցիչները մտել են ներս, շենք են մտել են կառավարություն։ Այո, Ում մոտ են, ով է ընդունում։ Ներկայացուցիչները, չգիտենք ներսում ով կընդունի իրենց, ամեն դեպքում մենք պահանջել ենք, որպեսզի ընդունեն։ Հիմա 3 հոգի փոքրիկ խումբ ձևավորվեց ծնողներից, ներսում են։ Կհանդիպեն, դուրս կգան, արդյունքների մասին լրացուցիչ ինֆորմացիա կտամ ձեզ։ Շնորհակալություն։ Խնդրեմ։